Ամբողջ քարոզարշավի ընթացքում կարմիր գծով անցնում է, սիրելի գործընկերներ, դուք եւս հետեւել եք, որ թեկնածուներից մեկը ինձ որպես կին թիրախավորել է, բուլինգի է ենթարկում։ Իրեն թվում է, թե ինձ կարելի է խեղճացնել այդ բառամթերքով։ Հայաստանը օրինական պետություն է, իրավական պետություն է, եւ նման մարդկանց տեղը իրենց ցույց տված սիրելի վայրում է, գաղութում։ Ինչ մնում է այսօրվա դեպքերին։ Ցանկացած մարդ, ով փորձում է ներգործություն անել քաղաքացու վրա, վստահ չի իր ուժերին։ Ի՞նչն է խնդիրը, եթե գյումրեցին այսօր գնում է եւ ընտրում է X կամ Y քաղաքացուն, քաղաքական ուժին, մեզ համար դա իհարկե օրենք է։ Եվ եթե բոլորը ասում են, որ քաղաքացիական պայմանագիրը վատ է, թույլ է, պարտվում են, բա ինչու՞մն է հարց, ընկերներ, ինչու է աղմկում գետը։ Եթե այդքան վստահ եք ձեր ուժերի վրա, դե գնացեք կրեք։ Եղավ մի 2 ամիս է մարդիկ երիտասարդական հավաքներ են անում, գումարներ են բաժնում, այդ թվում փորձում են լրագրողներին ներքաշեն։ Գիտենք ամեն ինչ, ամեն ինչից տեղյակ ենք։